Թուրքական, այսպես ասած, այդ ուխտադրուժ, դավադիր, հանցագործ, մարդասպան էթնոսի հետ կապված մեր հայկական նաև որոշակի շրջաններ, հիմնականում բիզնեսով զբաղվող, նրանք մտնում են, դե թուրքերի հետ առևտուր ենք արել, թուրքերի հետ կարելի լավ առևտուր անել, թուրքը իրենց լեզվով ասած նիսի ապրանք ա տալիս, հետևիցս չի վազում, այսպես, այսպես, այսպես։ Այս մարդիկ չեն հասկանում մեկ բան. թուրքական ցանկացած գործարար այդ ապառիկով վճար, այսինքն նիսիայով վճար, երբ որ առաջարկում է որևէ հայ գործարարը, նա պետությունից դոտացիաներ ունի, պետությունը խնդիր ունի, պետությունը ստրատեգիական ճյուղային կառուցվածքները առաջ տանելու խնդիր, եւ այդ իմաստով թուրքական տեքստիլը սփռվել է եւ զավթել է հարևան բոլոր պետությունները, ինչի Սիրիայում, Բուլղարիայում, Հունաստանում, Հայաստանում, Վրաստանում, Իրաքում տեքստիլ արդյունաբերություն չկա։